Հիմա հարգելի գործընկերներ, կոնկրետ թեմայի հետ կապված, նախ ես ուզում եմ ասեմ, որ մեր գործընկերները անպայման հարցի իրավունք կունենան նաև քաղաքական մեծամասնության մյուս ուժերին ՀԿ-ների եւ մյուսների կողմից այդ հնարավորությունը կլինի, ինչքան որ ռեգլամենտը թույլ կտա, դրանից դուրս նաև կարող են ելույթներում հարցադրումներ լինել եւ անպայման ինտերակտիվ այսպես պատասխաններ անպայման այդպես կազմակերպենք, որպեսզի չսահմանափակվենք 4 ռեգլամենտի շրջանակներում։ Հիմա ի՞նչ է կատարում մեր երկրում։ Մեկ բան մենք անպայման պետք է ասենք, որ հիմա մենք ապրում ենք ճգնաժամային դժվար ժամանակներ։ Թե ինչ գնահատականներ կտրվեն, մի քիչ կոշտ, մի քիչ մեղմ, մի քիչ չգիտեմ ծայրահեղացված, մի քիչ ավելի նուրբ, կարևորը նա է, որ մարդը Հայաստանի Հանրապետության քաղաքացին սկսի լավ ապրել եւ չտուժի, կամ շատ քիչ տուժի։ Հիմա մենք ինչ ունենք այս պահին։ Մենք պետքա չափելի խոսենք։ Մի քիչ ես մի քանի թվեր ասեմ, ինչքան հիշողությունս չի դավաճանում, մեր համախառն ներքին արդյունքը մոտավորապես պայմանական ասենք, որ 6.5 տրիլիոն դրամ է կամ 14 միլիարդ դոլարի սահմաններում, նաև այս վերջի անկումները հաշվի առած, դրա մասին կխոսեմ։ Հիմա ես միշտ ասել եմ սրա մասին, պետք է ասեմ, որ մենք գտնվում ենք այն փուլում, երևի պարոն Երիցյանը իր ելույթում կասի, որ վարկերի տեսակարար կշիռը համախառն ներքին արդյունքում աննախադեպ բարձր ցուցանիշի է հասել, այս թվերը հենց այնպես չենք ասում։ Ունենք մոտ 6.5 տրիլիոն դրամ ակնկալիք համախառն ներքին արդյունքի եւ ունենք մոտավորապես 4 տրիլիոնի մոտ մենք ունենք վարկեր ներարկված տնտեսության մեջ, որից 3.6 տրիլիոնը, պարոն Երիցյան, 3.6 տրիլիոնը բանկերի կողմից տրված վարկերն են եւ մոտավորապես 4-500 միլիարդ դրամը վարկային կազմակերպությունների, այսինքն երբ խոսում ենք վարկային կազմակերպությունների մասին, մի հատ դրա տեսակարար կշիռը փորձենք գնահատական տանք, թե ինչքան է բանկերի կողմից տրված վարկերի մեջ։ Ուրեմն 4.41 տրիլիոն դրամ, որից 3.6-ը բանկերի կողմից, այսինքն 17 բանկը տվել են մոտավորապես միջին 7 միլիարդ դոլարից ավելի վարկային ռեսուրսներ։ Այսինքն հանրապետության կյանքում, հանրային կյանքում վարկերի նշանակությունը շատ մեծացել է։ Լավ է թե վատ է դա։ Տարբեր վերսաններ կան։ Ընդհանուր առմամբ տնտեսական կյանք, հանրային կյանքում վարկերի ներարկումը ես չէի ասի վատ է, բայց այնպիսի վարկեր պետք է լինեն, որի տակից ժողովուրդը դուրս գա։ Վարկը չպետք է լինի նենց, որ ի վերուս դատապարտված լինի այդ բիզնեսը։ Ստեղից մի եզրակացություն, որ երբ որ բանկերը որոշակի տոկոսներով վարկեր են տալիս, իրանք պետք է լուրջ վերլուծություններ ունենան, թե տնտեսական կյանքում, տարբեր ճյուղային ոլորտներում ինչ շահութաբերություններ կան մեր երկրում։ Լավ շահութաբերությունները, միջինը, ցածրը, թե ինչ է, որպեսզի իմանանք, որ երբ որ դու վարկ ես տալի, տեսեք, պարզ բան եմ ասում, վարկ ես տալի, դատապարտում ես այդ վարկառուին միանգամից, որտեղ շահութաբերություն չի ունենալու, թե հակառակը ինքը որոշակի լավ կյանքի ապագայա կանխատեսում։ Դե կարակ միանգամից ասեք ախպեր ջան, դու քո ռիսկը վարկ ես վերցրել, մտածեիր ինչ վարկ ես վերցրել, չմտնեիր այդ վարկի տակ, այդ դեպքում հարց առաջանում, բայց կյանքը կարող է կանգ առնի առանց այդ վարկերը վերցնելու, թե մենք բնականon շատ երջանիկ կարող ենք առաջ շարժվել։ Սա է միտքը։ Այսինքն վարկային քաղաքականության մեջ պետք է լինի գաղափարախոսություն։ Այդ գաղափարախոսությունը ես չեմ ուզում պաթոսով բաներ ասեմ, պետք է լինի անպայման հայրենասիրական, ոչ, բայց դա պետք է լինի ողջամիտ հարաբերություններ պետք է լինեն, որ պետք է իմանանք, որ վարկը տալիս ես, դրա տակից վարկառուն դուրս է գալու։ Հիմա տեսնենք այդ վարկերի կառուցվածքը, ասեցի մոտավորապես 4 տրիլիոն դրամ, մի քիչ լավ է։ Ինչ է դրա մեջ մտնում։ Օրինակ կարակ հարց տա, բիզնես վարկերի կշիռը, սպառողական վարկերի, մոտավորապես 1 տրիլիոնը դրանք սպառողական վարկեր են։ Այսինքն վարկ, որը տվել ենք ապրելու համար, ուսման վարձ է վճարում, բուժման համար է վճարում, չգիտեմ, ֆորս մաժորա չի կարում ապրի, հա, այսինքն սնունդ է առնում նույնիսկ, այսինքն պրոբլեմ կա տեղ։ Այսինքն տեսեք 4 տրիլիոնի մեջ 1 տրիլիոնը սպառողական վարկեր է, ավելի ճիշտ 3.6-ի մեջ, որտեղ այդ վարկային կազմակերպությունների վարկերը այնքան բարձր են տոկոսները, որ չես իմանում այդ ինչա։ Մոտ 500 միլիարդը, 500-600 միլիարդը դրանք հիպոթեկային վարկեր են, այսինքն վերցրել են, որ բնակարան գնեն եւ այլ։ Մնացածը նոր գալիս է արդյունաբերական, գյուղատնտեսական եւ այլ տիպի, եթե կա։ Կենտրոնական բանկը պետք է այստեղ կարողանա ներկայացնի, թե այդ կառուցվածքը վարկերի
չէ՞ որ կառուցվածքը շատ կարևոր նշանակություն ունի։ Կարողանում է խթանի կյանքը, հանրային կյանքը, տնտեսական կյանքը, թե հակառակը, կան տես ցուցանիշներ, թե չկան։ Մեր կարծիքով մենք կարծում ենք, որ երբ որ խոսքը գնում է վարկային արձակուրդների հաճախ օգտագործում համաներում բառը, ես հեռու եմ այն մտքից, ես կողմ եմ, որ մենք պրոֆեսիոնալ բանով գնանք։ Այդ որ ասում ենք համաներում, դա չի նշանակում, որ պետք է ավանդատուներին սննկացնենք, ոչ, քավ լիցի, ես հեսա կբացատրեմ ինչու՞մն է բանը։ Ինքը ավելի շատ արձակուրդի համաներումից դեպի արձակուրդ, այսինքն ես ինքս հեղինակ եմ, պարլամենտը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունեց, ուրեմն ֆիզիկական անձանց բանկային ավանդների շեմը բարձրացնելու, ուրեմն եւ ապահովագրելու ավանդների ծավալի 98%-ը, ուրեմն այն թվերով, որ մենք առաջարկեցինք, 10 միլիոնը 16 միլիոն, 5 միլիոնը արտարժույթով 7 միլիոն, եւ դա մենք արել ենք կենտրոնական բանկի հետ համագործակցված, այսինքն վերլուծությունները միջազգային մակարդակի ելնելով մեր տնտեսական process-ներից կենտրոնական բանկի հետ ենք միասին արել, այսինքն ավանդներին առանձնապես բան չի սպառնում, բայց կարող է պատահի ասենք թե ինչ-որ մի բան ներենք վարկային տոկոսներից, այդ տոկոսները սառեցնենք, տոկոսների մի մասը սուբսիդավորենք, կարող է ավանդներին վտանգ սպառնալ, ոչ, չի կարող։ Հիմա ես ասեմ, երկու կոմպոնենտ։ Որպես կանոն մեկը դա պետական բյուջեն է։ Պետական բյուջեն պետք է պատրաստ լինի։ Ինչի համար է պետական բյուջեն, ինքնանպատակ չի։ Իր ծրագրերը կատարի եւ մարդկանց կյանքը լավացնի։ Ասենք եթե մենք ասում ենք սոցիալական բնույթ ունի եւ այլն կամ այլ բնույթներ, բյուջեն պետք է պատրաստ լինի ֆորս մաժորի պարագայում, եթե ճգնաժամ է, որտեղ մարդիկ մեղավոր չեն, որ աշխատանքը կորցրել են, որտեղ պանդեմիա է, համավարակ է, խնդրեմ է, եթե պանդեմիայի process-ը նենց է կառավարվել, որ մենք ունենք այս վիճակը ճգնաժամային, բարի պետք է լինենք ոչ ստանդարտ գործիքներ կիրառենք, չպետք է դասագրքային ճշմարտություններ ասենք, բյուջեն սենց անում, սենց պետք է անենք։ Եվ որ տենց ելներ, ես հիմա հարց եմ տալի կառավարությանը, ապրիլ ամսին բերել էին, ասել էին տնտեսական անկման ցուցանիշը 2% ալնելու, իսկ աճը 4.9% էր։ Ես ասեցի գալու եկել է ազգային ժողով, այդ -2%-ը շատ քիչ է, ավելի բարձր է։ Եվ այսօր կենտրոնական բանկը արդեն տվել է մի շաբաթ կանխատեսումները մինչև տարեվերջ -6.2%, բայց հիմա այսօրվա դրությամբ կարող է ամիսուկես հետո դա դառնա -8%, աստված մի արածի -10%։ Ինչ ենք անելու։ Կամ հարկային մուտքերը տվելա, որ կրճատման -12%։ Նշանակում է պետք է այդ բյուջետային ռեսուրսը նենց կառավարենք, որ հիմնական գերակայությունները ինչ որ տված է, օրինակ աշխատատեղեր չփակվեն, շատ massայական, հա, աղքատությունը շատ չավելանա, հնարավորինս զսպենք եւ ճիշտ է իհարկե արված, որ վերաֆինանսավորման տոկոսադրույքը այսօր կարծում 4.25%, այսինքն փողը էժանացրել է, ճիշտ է արել։ Փողը եթե թանկացնես, խնդրեմ է։